Շարունակում ենք ծրագիրը եթերում ARTN-ի նորություններն են եւ ենթադրեկով է այս պահին հաղորդման այս հատվածում ես միացել։ Այո, վերուցաբան Արմեն Չիբուկյանը։ Ողջույն Արմեն։ Արմեն, իմոտ այնպիսի տպավորություն է, որ ինչքան Մարիա Զախարովան սկսում է զայրանալ, ինչքան սկսում է վախեցնել, այնքան ուրեմն մեր գործերը լավ են կապված Եվրոպայի հետ, հա, պետք է դա ենթադրել։ Ուղիղ համատական իր ձայնը լսվում է հեռավոր ցուրտ Մոսկվայից։ Այսօրվա մի քանի արդեն տեղեկացրել ենք մեր հեռուստադիտողներին, մի քանի հայտարարություններ, այսպես ասած, արեց քո ասած ալկոհոլիկը, այո, որոնցից մեկ ուզում եմ մեջ բերել այստեղ։ Միամիտ է կարծը, ասում է Զախարովան, պաշտոնական ներկայացուցիչը Ռուսաստանի արտգործնախարարության, միամիտ է կարծել, թե Ֆրանսիան պատրաստ է կամ ի վիճակի է ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Քաղաքական այն կուրսի շարունակությունը, որ որթեգրել է Երևանը, ի վերջո կարող է անդառնալի վնաս հասցնել Ռուսաստանի հետ դաշնակցային կապերին, լուրջ վտանգներ ստեղծել հանրապետության ինքնիշխանության և վերջնականապես խարխլել երկրի անվտանգության ապահովման մեխանիզմները։ Այսինքն, սա ես կարդում եմ որպես ուղղակի, այսինքն, եթե շարունակեք այսպես, դուք կորցնեք ձեր անկախությունն էլ, ձեր տարածքային ամեն ինչն էլ։ Եվ ըստ երևույթին դրա համար է, որ Գերմանիան, Ֆրանսիան ասում են, որ մենք Ռուսաստանից ձեզ կպաշտպանենք ագրեսիայի դեպքում։ Մարիա Զախարովան, դու մտածի ոնց են Բելգրադի և Կուրսկի շրջանից ռուսական ապստամբներին հանում։ Ապստամբներին։ Այո, դե Ուկրաինայում գործում են ռուսական ապստամբներ Ուկրաինայի կողմից, գիտեք, կոչվում է Լեգիոն Սվաբոդի Ռասի, այնտեղ մի երկու անուն կար, չեմ հիշի հիմա։ Իրենք վերջինում ունեցած երեքվա տեղեկություններով, ճիշտն ասած թարմացումը չեմ նայում, բայց մի անգամ եղել է այդպիսի բան, որ իրենք մտան Բելգրադի շրջան, մի քանի գյուղ պտտվեցին դուրս եկան, այսպես ասած, հիմա մտել են ու դուրս չեն եկել դեռ, պահում են, ինքը գրավել են Ռուսաստանից տարածք։ Լավ, դրա մասին դրանք անդրադառնանք, բայց գալու Չէ, ես ու ասեմ Մարիա Զախարովան, թող մտածի, ոնց է Բելգրադի շրջանից հանում, ոչ թե մեր խնդիրներին անդրադառնա, իրենք հիմա լուրջ խնդիր ունեն։ Մեր հետ էլ արդեն սկսում են խնդիր ունենալ։ Տեսեք, իրենց կարծիքով կորցնում են Հայաստանը շատ արագ։ Հենց էտա, մեզ համար լավագույն ժամանակաշրջանն է։ Ես միշտ այդ մասին խոսել եմ, ժամանակին ուղղակի անընդհատ չես կարող, այսինքն ասում ես մի ժամանակ ինչ-որ, դրանից հետո ինչ որ մի միտք երկար չես կրկնում երկար ժամանակ, բայց եթե կհիշեք դեռ այս ծանր ժամանակները դեռևս դեռ այն Արցախի ժողովրդը, որը դեռ Արցախում էր եւ այլն, այդ բոլոր վտանգները գիտակցում էին եւ այլն, բայց ես շարունակում էի պնդել, որ ամեն մի բարդության, ամեն մի այսպիսի կրիտիկական վատ վիճակի մեջ կան նաեւ լայն հնարավորություններ, լայն հնարավորություններ։ Հիմա այս պահին մեզ համար բացվել են ֆանտաստիկ հնարավորություններ, ասում եմ, ֆանտաստիկ դժվարությունների հետ միասին։ Հասկանում եք, այսինքն համադրելի բաներ կան, որոնք պետք է, որոնցից պետք է օգտվել։ Ինչքան մեծ են ռիսկերը, այնքան էլ մեծ են, ես առանց չափազանցնելու եմ ասում, մեր հնարավորությունները։ Ռուսաստանը այս պահին չունի ոչ մեծ ռեսուրսներ մեր դեմ, այսպես պայքարել, որովհետև մեր դեմ պայքարելը ստացիա պետք է Վրաստանն էլ գրավի։ Հասկանում եք, այսինքն իրենց ամբողջ զենքը մարգինալ 5-րդ շահ, Արշակ Կարապետյանն է, որ ասում է ապրիլին կարող եմ համագումար անեմ, կուսակցություն բացեմ Փաշինյանի վրա դեմ, Փաշինյանի օրերը հաշված են, այդ բանն էլի արդեն են, որ այդ որ ասում է զզվել ենք էլի այդ ոչից, էլի ես որ հիշում եմ էլի 90 այդ ինչ անկախ Հայաստանը, հիշում եմ բոլորը մեկը մյուսին ասում էր քո օրերը հաշված են, բայց հետո տասնյակ տարիներով կառավարում էին էլի, քո օրերը հաշված են, քո օրերը հաշված են, հիմա բոլոր մարգինալներին ակտիվացրել են, Սյունած արծիվների Հիտլերիկից միջև պաշտպանության նախկին նախարար, իրենց այդ սիրելի Արշակ Կարապետյանը, դրան կարծեմ Դաշույն նվիրեց, Շոյգուի Դաշույնը, կայլա մականուն հորինել, Շոյգուի Դաշույնը, վերջը, Դաշույնիկը, վերջը, ու այս իրավիճակում իրենք իհարկե սպառնում են, իրենք սպառեցին նաև, եթե նկատեցիք, Զվարթնոցի հետ կապված, ինքը ասեց, որ այի Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը վտանգվում է։ Ես մի գիտեք ինչն է հետաքրքիր, այն որ իրոք արդեն ոչ զզվելի է, նողկալի է իրենց այս ոճը, ընդ որում հարցերն էլ որ ձևակեր, դուք նկատել եք, չէ՞, որ իրենց ասուլիսները ամբողջը շոու է, ուրեմն բոլոր հարցերը նախորոք ինքը ստանում է, բոլոր հարցերի պատասխանները, եթե դուք նկատել եք, սենց իր այդ բանի մեջ կա, ֆայլի մեջ կա,
ինքը անգամ դեպք եղավ, չէ՞, զավեշտալի, երբ որ ինքը խառնել էր, մի էջ առաջ էր փոխել, հարցը փոխանցել էր մյուսին, հետո պարզվեց, որ հերթականությունը խառնել է, հետ եկավ հաջորդ էջի, այսինքն այդ աստիճանի իրավիճակը, մենք տեսնում ենք, օրինակ, Միացյալ Նահանգներում այդպիսի բան չկա, ուրեմն ինքը մոտավորապես պատրաստված գալիս, ասենք, Կարին Ժան-Պիերնա, հա, չգիտեմ, պետք արտուհարության Մյուլերնա եւ այլ եւ այլ, այսինքն իրենք գալիս են պատրաստված, մոտավորապես իրանք գուշակում են, որ թեմաներն են սուր եւ այլն։ Հակառակ դեպքում լրագրողները կխեղդեն իրենց ամերիկյան ազատման մուրը։ Այո, տեսեք, հա, չէ, իրանք էլ կուզեն այն, իհարկե, պատրաստված պատասխանով գային, բայց իհարկե, բայց տեսնում ենք, որ իրենց մոտ եւ ինչ հարցատալի լրագրող է, այսում ուշադրություն դարձեք, news.ru կայքի լրագրողը, թե բա Փաշինյանը ասում է, տեսեք, հատուկ ամեն ինչ կազմակերպված է, ամենաստոր կեղտոտ ձևի, ասում է, Փաշինյանը ասում է, մոտավորապես լրագրողը, եթե դուք չկատարեք մեր պահանջները, ու մոտավորապես եմ ասում, մենք դուրս կգանք հապկից։ Հիմա հասարակ բան, ու Զախարովան սկսում է մի տեքստ ասել, որ Փաշինյանը վիրավորում է հապկին շարունակ, վիրավորում է այն աշխատողներին, որ տարիներ շարունակ աշխատանք են կատարել կառույցը կայացնելով։ Դուք այդտեղ որևէտեղ վիրավորանք լսել եք։ Դուք երբևիցե լսել եք, որ Փաշինյանը ասեց, մինչև չհստակեցնենք, որ նա մեր տարածքը, որն են սահմանները, մենք այնտեղ անելիք չունենք, որտեղ մենք սահման ու տեր տարածք չունենք, ինչի մասին ենք խոսում ընդհանրապես։ Ո՞վ է դեր, որ ասում հարբեցող, ասում եք, չէ։ Դու էլի մեսիջը մեսենջերը դես խառնում։ Ինքը Ռուսաստանի արտգործ նախարարության խոսնակն է, ոչ թե մտածողը։ Ինքը գաղափարներով չի ելնելում։ Ինքը կարծում է, ինչ աստիճանի պետք է խմել, որ Փաշինյանի աշխատը հայտարարությունը ասել վիրավորում է, ասենք, ինչ աստիճան դի խմած ալնես, որ ու գիտեք ինչ դա դարկիր։ Հիմա պատկերացրեք, լրագրողը ուրիշ հարց տար։ Լրագրողը հարց տար, օրինակ ասեր, ենթադրենք, մինչև դուք չճանաչեք, Փաշինյանը ասում է, մինչև դուք չճանաչեք Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եթե հարց ինչ էր պատասխանելու, պիտի Զախարովային հարցնես, կամ ինձ մի բաժակ լցնես, որ կարողանամ պատասխանել։ Չէ, դա դժվար է, դուք այդքան չեք կարող խմել։ Արմեն, բայց մեր հարաբերությունները արևմուտքի հետ լավանում են, չէ՞, հստակորեն լավանում են, որտեղ եվրոպական հանձնաժողովի խորհրդին կոչ է արվում ակտիվորեն աջակցել Հայաստանի Եվրոմիության հետ համագործակցության ընդլայնման գործում, ոչ միայն տնտեսական հարցերում, այլ նաև անվտանգության։ Սա բավական էս այն պատուհն է, նա որ մենք պիտի սկսում ենք քաղել մեր մոտավորապես ճիշտ արտաքին քաղաքականության հարց ծավալուն է, մենք արդեն առաջ երկրորդ պասից սկսենք այս մասին խոսել։ Բայց կա առաջ ընթաց, արդեն։ Այո, այո։ Արտաքին խոսում եմ արտաքին քաղաքականության։ Լուրջ առաջ ընթաց կա։ Շնորհակալություն։ Հիմա մեզ մոտ գովազդ կվերադառնանք ու կշարունակենք զրույցը վելուցաբան Արմեն Չիբուխյանի հետ։ Armflix, հայկական մեդիա պլատֆորմ, ուր կարող եք գտնել ամենաշատ էքսկլյուզիվ հայկական ֆիլմերը, հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, դրամաներ, ժամանցային եւ երեխաների համար նախատեսված ֆիլմեր։ Եվ այս ամենը ոչ թե YouTube-ով, հեռուստաընկերություններով ցուցադրված, այստեղից այնտեղից վերցրած, այլ օրիգինալ արտադրված։ Առաջինը Armflix-ի համար։ Արդեն մարտամսից կարող եք դիտել էքսկլյուզիվ միայն Armflix-ի համար նկարահանված տանդեմ հեռուստասերիալը։ Դերասաներ Հարություն Մովսիսյան, Արայիկ Դեղտրիկյան, Արտաշես Ալեքսանյան, Աշոտ Տեր-Մաթևոսյան, Հայկ Հովանիսյան, Վիլեն Սարգսյան եւ այլ։ Միացյալ Նահանգներում նկարահանված Սիրո Թակարդում հեռուստասերիալը։ Դերասաններ Ավո Ադամյան, Մերի Երեմյան, Արտաշես Մխիթարյան, Լուիզա Մելքոնյան եւ մի շարք այլ հայտնի դերասաններ։ Մեծ աղբու խանած եւ դիտողականություն գրանցած Անտարի Տնակում հեռուստասերիալի շարունակությունը Armflix-ով։ Նոր հեռուստանովել Վերջին Գիշերը, հայկական մարտաֆիլմերի արտադրության կնքահոր Գորո Վարդանյանի այս պահին նկարահանվող Կայսրության թևերը արդեն հունիս ամսից։ Երկար սպասված Գերիները հեռուստասերիալի շարունակությունը, Գերիներ 2-ը։ Միլիոնավոր դիտումներ գրանցած Սոսի Լոսը հեռուստասերիալի հայտնի եւ սիրված դերասան, պրոդյուսեր Սոս Կարապետյանի նոր նախագիծը։
Երեխաների համար նախատեսված իր տեսակի մեջ բացառիկ դասամիջոց հեռուստանովելը, կրթական, ժամանցային ու դաստիարակչական։ Հայտնի դերասաններ Սոֆիա Պողոսյանի, Դավիթ Հակոբյանի, Աշոտ Տերմաթևոսյանի եւ Մուրադ Նադիրյանի մասնակցությամբ։ Այսքան որակյալ էքսկլյուզիվ կոնտենտ կարող եք գտնել միայն Armflix պլատֆորմում։ Գրանցվեք հենց հիմա www.armflix.com եւ վայելեք հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի լավագույն արտադրանքը։ Շարունակում ենք ծրագիրը եւ զրույցը վերլուծաբան Արմեն Չիբուխյանի հետ։ Արմեն, խոսում ենք Եվրոմիությունից եւ մեր կապերից Եվրոմիության հետ, որ ականհայտորեն վերջին մի քանի ամիսներում շատ լավացել են, կարելի ասել։ Այո, ես իդեպ մի բան եմ ասեմ, իդեպ երբ որ ուղիղ հարց տվեցին Ռուսաստանի դեսպանին Հայաստանում, դուք ճանաչում եք Հայաստանի տարածքին, այո, Պրաբիրկինին, դուք ճանաչում եք կամ Կապիտկինին, եթե այնտեղ ձիաբուծարանը, ինքը պետք է Կապիտկին լինի, եթե այդ տրամանուսը, էլի դուք ճանաչում եք Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Գիտեք ինչ պատասխանեց, մի երկու րոպե լոլո էր կարդում, ինչ որ տարբեր բաներ, մեր զինվորը կանգնած է ձեր սահմանի վրա, կյանքը վտանգել է, որներ կամ ապրանք էր ծախում, կամ կակայինն է տիրություն անում Իրանի սահմանին, ասեն, չգիտեմ էլի, ասեք շատ է վտանգում կյանքը, վերջը, ու դրանից հետո գիտեք ինչ ասեց, ես մեր կապարանոց հայտարարություններով չեմ ուզում զբաղվել։ Այսինքն Հայաստանի տարածքային ամբողջականության մեջ արդեն օֆիցիալ կարող եք ասել, Ռուսաստանի դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության մեջ այդ կապված մերկապարանոց հայտարարությունը մանիպուլյացիա, ինքը չի ուզում զբաղվի, դա մանիպուլյացիա ու մերկապարանոց հայտարարությունները։ Եթե իրենց հոգեբանությունը հասկանում ես, որ Հայաստանը իրենց մի մասն է, ինչպես գուբերնիաներ Ռուսաստանի, դա իրավունք ունեն, մարդ ինչ տարածքի ինչի մասն է խոսում, ու գնալով դա ական հայտ է դառնում, Արմեն, իրենց այդ դե վարչապետը ասես, չէ՞, վարչապետը ինչ ասես, պարոն Փաշինյանը ասեց, որ իրենք ընդվորում էստեղ էլ, չէ, այնպես չի, որ անակնկալը խոսել ենք այդ մասին, որ Ռուսաստանի նպատակը եղել է, ուրեմն Հայաստանի, ուրեմն Հայաստանը ոչ թե Արցախը, եւ 44 օրից հետո էլ ես դա զգուշացնում եմ, որ Ռուսաստանի նպատակը Արցախը չէ, ի վերջո դրա համար մենք հասկացանք, չէ՞, Մեղրիի թեման, որ բարձրացրեցինք, այսինքն եւ բայց Փաշինյանը շատ ավելի հեռուն գնաց եւ ճիշտ արեց, դե այսինքն դերասման նախապատրաստությունը սկսվել է 96, 97, 98 թվականից։ Այսինքն մենք միշտ հաշվարկը տալիս ենք, որ 99-ի հեկտեմբերի 27-ից է, չէ՞ եղել, մենք, բայց ինքը ասում է սկսվել է 96, դուք հասկանում եք ինչ ասում, այսինքն մենք պատերազմ ենք հաղթել Ադրբեջանի հետ, 96 թվականից Ռուսաստանը սկսել է նախապատրաստել Հայաստանը որպես պետություն ոչնչացնելու ուրեմն ուղղությամբ աշխատանքները։ Սա այսպես գումարած, որ Փաշինյանը շատ հետաքրքիր բան ասեց Արցախի հետ կապված, չէ՞, որ ասեց, որ իրենք խաղադրույք էին արել, հա, ստեղության, որ երբ որ Արցախը հանձնվի էթնիկ զտումը, Հայաստանում արդեն պատրաստվել էին որոշակի տարեր, որ պետքա հեղաշրջում իրականացնեին, քանի որ ռեսուրսը չէր հերիքում, իրենք ուրեմն Արցախի ժողովրդին վերեցին, ընդ որում ինչ է սա նաև ստացվում, ուրեմն ստացվում է, որ նաև այդ ամբողջ այդ քաոսը, այդ կոտորածը, ասենք հա, բենզալցակայանի այդ ամեն ինչը, որ վառված մարդիկ եղան, այդ ամեն ինչը փաստորեն Արցախի ժողովրդին գրգռելու, Հայաստանի իշխանության դեմ ուրեմն տրամադրելու միջոց է եղել, պատկերացնում եք, այսինքն սա էլ տրամաբանում։ Ինչ վերաբերում է, հիմա տեսեք, Ադրբեջանը ակտիվացավ այս 4 գյուղի պահով, ճիշտ է, եկեք մենք տրամաբանական կապը տեսնենք, եվրոպական խորհրդարանը այսօր ֆանտաստիկ հայտարարություն է արել եւ ընդունեց այդ հայտարարությունը, Հայաստանի համար, այդ որ հարցնում են, չէ, Հայաստանի քաղաքական վերլուծաբանները, այս վերջերս էլ հարցադրություն ունեցա, դեռ չի հրապարակվել, ուրեմն Հայաստանի, ուրեմն չասեմ, երևի հետո թողերին հրապարակին կասեմ, ուրեմն ամենակարևոր հերոստանկերությունից մեկի հետ, եւ ուրեմն էլի այդ հարցը հնչում է, հա, իսկ ինչու եք վստահ, որ Եվրոպան մեզ պատուհանա տալիս կամ մեզ բանա, նախ Արադ Միրզոյան այդ Եվրամիության անդամ դառնալու, նախ Արադ Միրզոյան այդ մասին դառնալու, տեխնացու, հա, տեխնացու, ճիշտ եք, նախ Արադ Միրզոյան վերջին իդ բանը, արդյունքը անդամն է, դե ուրեմն տեխնացությունները ահագին առավելությունները դարձան, շատ մեծ, եւ ի՞նչ է տեղի ունենում, տեսեք, ուրեմն եվրոպական հանձնաժողովը, խորհրդարանը հաշվի առնելով այն վտանգները, որ հիմա կան Հայաստանի ուղությամբ, Տավուշի ուղությամբ, տեսեք, Արադ Միրզոյանը ասեց, որ Ադրբեջանը խաղաղության համաձայնագրից հանել է Ալմատիի մասին հիշատակումը, հաշվի առնելով, որ արդեն որ ամբողջ 5-րդ շարասյունը նետված է, սարսափ, Ադրբեջանը կհարցակվի, Փաշինյանը հանձնեց այս 4 գյուղերը եւ այլն, այսինքն
Galis a tarazașarjan Bonon, Bonon, americații hamanahagahi, harten hamanahagahi, ce încasum, hatuk nerkați ce bani, Kovkasan harcerov. Ureman, evrahortana, antunuma banadze, bați în ce antunum et banadze, vorbim mici averti, irvi haestanum, că nați în ce ghiden, incau ciors, este ce am schalvum, hișoruțul, smătați, fost ferit hișoruțul, incau ciors, pat gama vor căviarchelea. Iar sunt ercuse, zărâmpa, ciorsă, dem, poate că sunt mici consensus ca bolor, teveri, ca cam bolor, ne zicem liberal, ne renicere, e va ele n-am bocet bana, urmă, ne capăna ca cam, consensus sau ne zice, ev, pastoren, haiastanin, naravurțuna tervel, adică evra horostarena, naravura hamarel, vor haiastani hețxel, antamaxuțian, tehnațuțian, harță, cărnarchel. Să ինչ է, սրանից ավելի ո՞նց ասեն, ասում էլ ո՞նց ասեն, այսինքն եւ իրենք շեշտում են ինչի համար, որ սառեցրեց հապկի հետ Հայաստանը իր հարաբերությունները, այս ամեն ինչը հաշվի առնելով եւ ամենակարևորը ժողովրդավարությունը պահելով երկրում, այո, որպեսզի ժողովրդավարական երկիրը չկորցնեն, Հայաստանը ժողովրդավարությունը չկորցնեն, ուրեմն ընդ որում այդ հայտարարությունը պետք է նաեւ ուղարկվի ուրեմն Ադրբեջան. Այսինքն տեքստերը պետք է ուղարկվեն Հայաստան եւ Ադրբեջան, այսինքն Ադրբեջանի մասով այնտեղ պարտավորություն կա, պահանջ կա, հարաբան կարծես այդ բանաձևի մեջ պահանջ կա, լեզու գտնել Արցախի ժողովրդի հետ, ապահովել իրանց անվտանգությունը, վերադարձնել իրանց ունեցվածքը, պատկերացնու՞մ եք, այսինքն այս ամեն ինչի արդյունքում տեսեք մեր դիրքորոշման փոփոխությունը, ինչ որ մենք ասում էինք, ավելին, ավելի դիմա չի, շում եք ինչ կան ենք սա առաջարկում, վարճապետի խոսույթը ասուլիսի ժամանակ, վարճապետի տոնայնությունը, են դեպքում, որ մենք էլ չէ, դեռ ամբողջությամբ գող չենք, բաներ կալ մեզ էլ չէ բանաթվում, բայց իրենք դա դեռ համարել են բավարար, եւ իրենք տեսեք անմիջապես պատասխանում են այս կերպ, ինչը շատ ուրախալի է. Ես կարծում եմ, որ զգուշ բաճիշտ քաղաքականություն վարեց մեր կառավարությունը այս հարցում. Մի գուցե մի քիչ դանդաղ է, ասում եմ, ցավոք սրտի, գիտեք ժամանակ բերումա կորուսներ այդ ամբողջ պատմությունը, մենք կարող ենք այսքան կորուսներ չունենալ։ Բայց բոլոր դեպքերում գնահատենք ինչ որ կա։ Իհարկե, իհարկե։ Շնորհակալություն։ Մենք ասում ենք, որ թող իրենք այսպես գնան, մենք էլ աջակցենք։ Այո։ Այսքանը այսօրվա համար սիրելիներ, կհանդիպենք վաղը, մինչ տեսություն։ Հաջողություն։